Ինչ է թույլ տալիս ստանալ ժամանակակից կոլոնոսկոպիա և գաստրոսկոպիայի այսպիսի պատկերներ։ Սրանք գաստրոսկոպիա և կոլոնոսկոպիայի պատկերներն են, այսինքն էս այն պատկերներն է, որը որ տեսնում է բժիշկը հետազոտման ժամանակ։ Եթե մենք ունենանք խնդիր, ըստեղ պարզ տեսնելու է անգամ պացիենտը ինքը իր նկարի մեջ։ Սա ինչ է թույլ տալի մեզ։ Հետազոտման ժամանակ և դրանից միանգամից հետո տալ ձեզ պատասխան, թե ինչ խնդիր դուք ունեք, ինչ խնդիր է հայտնաբերվում հենց հետազոտման ժամանակ։ Այսինքն, ըստեղի պատկերը թույլ է տալիս անգամ պացիենտին ներկայացնել մանրակրկիտ նկարի որակի բարձրության հաշվին իր ունեցած խնդիրը, դա կլինի պոլիպ, դա կլինի բորբոքում, թե այլ հիվանդություն։ Եվ պատասխանը ստանում է պացիենտը մի անգամից, այսինքն պետք չէ սպասել օրերով և ժամերով։ Արթնանալուց հետո, քանի որ կատարվում է սեդացիայի տակ, քնած ժամանակ է պացիենտը հետազոտվում, արթնանալուց հետո միանգամից ձեզ ասում են ձեր ունեցած առողջ պատասխանը։ Ժամանակին պետք է ընդամենը դիմել բժիշկներին և ստանալ առողջ պատասխաններ։